Երիտասարդ սերնդի շրջանում անչափ կարևոր են ռազմահայրենասիրական դասերակության գործում ցուցաբերված ճիշտ մոտեցումները։ Հանգամանք, որ ինքնին կերտում է ամուր կամք և խիզախ ոգի, իսկ բանակ 18 միջոցառումն իր բնույթով միտված է հենց ռազմահայրենասիրական ոգու բարձրացմանը։ Երկրորդ փուլն արդեն մեկնարկված է և 9 օրվա ընթացքում 120 մասնակից վազքով անցել են հարյուրավոր կիլոմետրեր հասնելով Շուշի։ Սակայն մինչ այդ թեժ մրցակցության արդյունքում մասնակիցները նախ հաղթահարել են մի քանի դժվար փորձություններ՝ մարզական վարժություն, նռնակի նետում, որին էլ հաջորդ հորդել է ամենագլխավորը։ Ստուգվել է անծանոթ տարածքում արագ կողմնորոշվելու, ինչպես նաև վիրավորվածներին առաջին օգնություն ցուցաբերելու նրանց ունակությունները։ Պատկերացում ունեն առաջին օգնությունից, ինչ որ բան տեսական գիտելիքներ ունեն, բայց պրակտիկայի վրա շատ թույլ է, պիտի պարապենք, բայց հույսով ենք այն բաները, որ հուշել ենք, մի քիչ իրենց կօգնի։ Շատ դժվարություն ենք տեսել, շատ դժվար է եղել արշավը։ Իրոք, այդ դրանով էլ ասենք առանձնանում ենք, մենք որ ասենք կարացանք հաղթահարենք այս ամեն ինչին, եկել ենք հասնել ենք եզրակացին։ Շուշիի ազատագրման 18-րդ ամյակի կապակցությամբ երիտասարդները վազքով հատել են նաև Շուշիի բարձունքը։ Երկրորդ փուլի արդյունքներն ամփոփված են և մրցապայքարում մարզային հաղթող թիմերն ունեն հետևյալ դասավորվածությունը. առաջին հորիզոնական Արցախ, երկրորդ Կոտայք և երրորդ Լոռի։